Քանի որ ընտրանշավը արդեն սկսված է, ուսապարկերը ամբողջ ներուժը եւ ամբողջ իրանց գործունեությունը ուրիշ ոլորտներից մղել են դեպի ընտրապայքար։ Օգտագործվում է բոլոր միջոցները, բոլոր հնարավոր ինֆորմացիոն դեպքերը, որ օգտագործվի իրանց նվաճումները։ Օրինակ, Ոմն Քոնջորյանը փորձում է ցույց տալ, որ Ամերիկան եւ Հայաստանը աննախադեպ աճ ունեն զուգահեռ կոնտակտների, չնայած որ Հայաստանը դրանից ոչ մի բան չունի։ Նույն ժամանակահատվածում, երբ որ Հարավային Կովկասում գտնվում էր Վենսը, ունեցավ երկու հանդիպում, եւ երկու հանդիպումները հայելիաբար իրարից տարբերվում են։ Միտեղ նա ստորագրեց պայմանագիր եւ հուշագիր, ըստ որով ստրատեգիկ համագործակցության մեր թշնամու հետ, Ադրբեջանի հետ, իսկ Հայաստանում ուղղակի վատ կոմպլիմենտներ էր անում եւ որպես հարսանյաց գեներալ էր իրան պահում։ Եվ երբ որ դուք ներկայացնում եք Ամերիկայի հետ կոնտակտները, երկու անգամ Տրամպին է հանդիպել, իսկ Տրամպը չի հիշում, որ երկրի ղեկավարն է ինքը, ձեր Նիկոլը, ձեր դավաճանը։ Так что եկեք զգույշ եղեք ու մի փորձեք օգտագործել այն, ինչը կֆռա ձեր դեմ։ Մեծ հաճույքով կֆրցնենք ու ձեզ ձեր կերած լափի մեջ քթներով կխոթենք։ Լավ եղեք մնացածներով, զգոն եղեք,